Բարձրացես սա ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ։ Բարձրացես։ Բարձրացես։ Սկսենք ազգային ժողովից։ Լսումներից դուրս չենք գալիս։ Նախորդային իշխանությունը, այսօր ընդդիմությունը, լսումներ էին կազմակերպել ուշագրավ, բայց այսօրվա հայտարարություններն էին շատ լավ, բնորոշում չտան, պարզապես մեջբերում անեմ, փորձենք հասկանալ ինչ է կատարվում, սա ինչ պարապաշար է։ Հոգևորական առաջնորդը, քաղաքական ընդդիմության հոգևորական առաջնորդն ասում է, ինձ ուզում է քաղաքացական պայմանագիր ընտրած 680,000 հայ մարդկանց ճակատին երկիրը հանձնողների պիտակավորումն ու մեղքը։ Սա ինչ է։ Սա շատ տրորված և հին պատմություն է։ Շատ վաղուց բոլոր դժբախտությունների մեջ, բոլոր հանցագործությունների մեջ, մեր նկատմամբ կատարված հանցագործությունների մեջ մեր թշնամիներ մեզ են մեղադրում, ասում են դուք էիք մեղավոր, գենոցիդի պատճառը դուք էիք, հանցագործը չի, գենոցիդ կատարողը չի մեղավոր, ասում են դուք էիք մեղավոր, ինքնապաշտպանվեիք, դուք մեղավոր եք, աշխարի բոլոր ֆեոդալները, բոլոր իշխանները, լավն են, հայ իշխանները անհամերաշխ են, վատն են, պատկերացնում եք, չի, այսինքն փաստաբաններն են հանցագործության, մեր մոտ քարոշչություն կա, ես կարծում եմ հոգեբանական պատերազմի տար, այ հիմա, հենց հիմա մեր պետական ինստիտուտում Հայաստանի քաղաքացիների պահած, վճարած, փայփայած կառույցում մեզ հայհոյում են, ասում են դուք Ղարաբաղը հանձնողն եք, այսինքն մենք 600,000-ը, դա նշանակում մեզանից ամեն ընտանիքից մի քանի հոգի Ղարաբաղը հանձնող են, մենք դավաճան ժողովուրդ ենք, դա է ասում մեզ, հայհոյում է, մարդը հայհոյում է, ասում է դուք 600,000 հոգի դավաճանել եք հայ ժողովրդին, դավաճանել եք պետությանը, ձեր ինքնությանը, Ադրբեջանը չի գրավել, դուք եք հանձնել, Ռուսաստանը չի դավաճանել, դուք եք դավաճանել, Ֆրանսիան չի ուշացել, դուք եք ուշացել, Ամերիկան չի քնել, դուք եք քնել, այսինքն մեզ տեսեք ինչում են մեղադրում, ու շատ տրորված արահետ է դա, երևի արահետ էլ չի, ավելի լայն ճանապար է մեզ հայհոյելը։ Ով ուզում եմ մի քիչ բան երևալ, կառուցողական ասում եմ, պետք է քննադատում ենք էլի, դեղ ենք տալիս։ Քննադատությունը ոչ ոք չի ասում վատ բան է, շատ լավ բան է, բայց այս լեզվով ժողովրդին, այն ժողովրդի մեծամասնությանը, որ ընտրությունների ժամանակ գնացել իշխանություն է ընտրել։ Չէ, թողնենք դա, մարդու մտածելակերպն է դա, չի մեղադրում զավթիչին, ագրեսորին, հանցագործին չի մեղադրում, մեղադրումը տուժածին, այս տվյալ դեպքում մենք կորցրել ենք, մենք տուժացնենք, մենք զոհնենք, ինքը նրան չի մեղադրում, ինձ է մեղադրում, ձեզ է մեղադրում, երրաբլուրի, նրանց հարազատներին է մեղադրում, նրանց ծնողներին, քույրերին, եղբայրներին, դուք հանձնեցիք, տաճելու ենք, տաճելու ենք ձեր ճակատին։ Եվ ինչ է, ուր է տանում այս խոսույթը, ինչ հաշվարկով, ինչ դիվիդենդ ստանալու, հա։ Հակառակորդի փաստաբանը ինչ դիվիդենդ է ստանալու, դուք ասում եք, նրանց պայքարը իշխանությունը հեռացնելու, իշխանությունը փոխելու նպատակ ունի։ Նրա դերած 600,000 հոգու հայհոյեց, ու այդ 600,000-ը հիմա ասելու են այո ճիշտ ես։ Նրանով հասկանում եմ, որ հա, թեև հայտարարվեց, որ վարչապետի թեկնածու և այլն, բայց նա թեկուզ և ասում ենք առաջնորդ, բայց առաջնորդական տեղապահ է, թե մի չէ, քաղաքական առաջնորդության տեղապահ է, ամեն դեպքում նման խոսույթը ինչ է, չգիտեմ ես, եթե ավելացնելու ունեք, ես մի մեջբերում էլ ուզում եմ անել, ասում է այո, այս փուլում մենք չհաջողեցինք, սակայն այս պայքարի ընթացքը շարունակում է հակառակ բոլոր տեսակի մարդկային տկարությունների, շահերի ու խարդավանքների, որովհետև այս պայքարն այս անպատիվ ընթացքը կասեցնելու և մեր պետականությունը վերականգնելու մասին է։
Ո՞ր պետականությունը վերականգնելու մասին է ցես։ Գիտեք, այս պայքարը դե ինձ հրավիրել է կստերևութինը, չեք սպասում, որ ես տիրաժի եմ ենթարկել ու ինչ-որ մեկի կարծիքը։ Հայտարարությունը երկու բաժին ունի։ Մյուսը այսօր գիտեք, որն է Հայաստանի օրակարգը։ Որը Հայաստանի օրակարգը մեր անվտանգությունն է, անվտանգության համակարգը գտնվում է Եվրոպայում, ՆԱՏՕ-ում։ Մեր օրակարգը այսօր հանրահավաքի նախապատրաստվելն է։ Գիտեք, քաղաքացիական նախաձեռնություն կա, կուսակցություններ և քաղաքացիներ, հասարակական կազմակերպություններ։ Եվրակրեն նկատի ունեք։ Այո, նախաձեռնել են ստորագրահավաք։ Այսինքն այսօր դա չափազանց կարևոր է, պատկերացրեք, եթե ձախողվում է։ Այսինքն 50 մոտ է, շուտով կլրանա 50,000, բայց պատկերացրեք, որ 50,000 ստորագրություն չի հավաքվում։ Հավաքվել է արդեն։ Ես հավաքվել է։ Պատկերացրեք պաշտոնապես, բայց այսինքն այսօր, այսօր դա է, որտեղ դա այբների մասին դու գյումրեցի է, գիտեք, չէ՞, սկսել է մի այբ ձախողել է երկրորդն է։ Այսինքն այսօրվա մեր խնդիրը դա է, միանանք, միանում են եվրո ծրագրին։ Ով այդ դրանք, ովքեր որ հավաքվել են այլ ընտրանքը, այսօր մենք գիտենք, որ իշխանությունը, ես օրինակ չտեսա, որ հեծանվորդները այդպես խմբով գնային ստորագրելու։ Ես չեմ տեսել, գուցե գնացել են, այսինքն իշխանությունը, քաղաքացիական պայմանագիրը գնացել է, հայտարարել է, Հ1-ը հանրային ցույց տվել է, դա նրանք պետք է ցույց տան, էլի, եթե կարևոր պաշտոնյաները գնում են, ասում են, որ գիտեք, մենք միանում ենք։ Ստորագրահավաքին չգիտեմ, բայց նախորդին ընդունել է վարչապետը, հանդիպում է ունեցել Հայաստանում հավատարմագրված Եվրամիության երկրների դեսպաններին եւ Հայաստանում Եվրամիության ներկայացուցիչներին չեն քորում։ Նախաձեռնողներին ընդունեիք։ Ես հիմա կառուցողական քննադատ եմ, նախաձեռնողներին ընդունեիք, դուք էլ մի հատ գնայիք այնտեղ, քվյարկեիք կամ ինչ են, ես ստորագրել եմ, գնայիք ստորագրեիք, ձեր ստորագրությունն եք, ասեք, այո, անցկացնենք հանրաքվե, դա ամենաժողովրդաբարական ակցիան է, հանրային կարծիքը ամենաօրինական ձևով հանրաքվեն է։ Դե հասկանում եմ, ժողովրդավարական ուժերի հարթակը ասում է, որ հիմա պետք է անցկացնել հանրաքվեն և հիմա Հայաստանը պետք է հայտարարի իր արտաքին քաղաքական կուրսի ընտրության մասին, ամեն դեպքում գոնե մեկնարկի մասին։ Այո, իշխանությունն ասում է, որ մենք եվրոպական ծկտումներ ունենք, մենք եվրոինտեգրման ուղղությամբ քայլեր անում ենք, այդ քայլերի շարքը կա, հիմա էլ ես կարող եմ ասել, բայց այս պահին հանրաքվե անցկացնելու նպատակը, հարմարությունը չկա։ Շատ լավ, այդքան էլ չկայի վրա կանգ առնենք։ Ես հենց դա եմ ասում, եթե իշխանությունը ասում է չկա, դա նշանակում է իշխանությունը չի ուզում եվրոպական քաղաքակրթությունը մտնի Հայաստան, կամ մենք մտենք Եվրոպա, ասում է չկա այս պահին մեզ հարմար հանրաքվեի կարիք։ Անկերակոսյան, հա, տեսեք, դուք ինձ չեք կարող շեղել, ես պատրաստվել եմ ամենցեք փող կապը կապել, ես էլ, տեսեք ինչ է ասում, ասում է այս պահին չկա, այս պահին մեր բալանսավոր, մենք այսօր ռախմոն ենք, պետք է Աշոտը մեծանա, Փաշինյան Աշոտը մեծանա, հետո Կերևա, ոնց որ Իլհամի մասին է, Հեյդարը մեռավ, Իլհամը եկավ, այնտեղ այդպես է, հիմա մենք ընտրություն ունենք, կամ գնում ենք Իլհամի եւ այդ լավ Ռախմոնի տղայի անունը չգիտեմ, կամ այդ ճանապարով, կամ գնում ենք Եվրո ճանապարով։ Հիմա վերադառնանք մեր գործին, եթե ընդդիմությունը իշխանության ընդդիմությունն է, չէ թե մեր պետության ընդդիմությունն է, իշխանությունը ասում է այս պահին Եվրոպա չենք ուզում, որտեղ վտանգավոր է Եվրոպա, որ գնացին իշխանության ռոտացիա է լինելու, կոռուպցիայի դեմ պայքար է լինելու։ Ասում են մենք ինտեգրվում ենք, այդ ճանապարհին քայլեր ենք անում, երեք այդ մասին խոսվեց, Եվրամիության տեսպանները ասացին, որ ողջունում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, սատարում են, ողջունում են Հայաստանի ներկայացրած խաղաղության խաչմերուկը, մինչ այդ մեկնարկել է արդեն վիզաների ազատականացման երկխոսությունը, մինչ այդ Եվրաջաստն է եղել, մինչ այդ ՍԵՊԱՆ կա, եւ այլն, եւ այսինքն
Evramiության integrման ուղղությամբ այս քայլերը արվում են, դանդաղ արվում են, հերթը կգա, այսօր որտեղ մեկ, քանի որ մեկ այստեղ ենք, մեկ այնտեղ ենք, հավասարակշռություն, հիշում եք, կոմպլիմենտարիզմ, հիմա մենք հավասարակշռված եւ բալանսավորված, այսինքն մենք դա ենք ասում, հիմա ընդդիմությունը դրան դեմ է թե չէ, այ եթե իշխանությունը չի ուզում, այ դանդաղ է գնում Եվրոպա, ինքը արագացում է ուզում, ով ընդդիմությունը, ո՞ր ընդդիմությունը, ո՞ր ընդդիմությունը, այն այսօր այսօր ազգային ժողովը զավթել են, նրանք ո՞նց հակապետական, ո՞նց են թույլ տալի, որ հակապետական ծրագրեր իրականացվեն պետական ինստիտուտում, այ դա է հետաքրքիր, մեզ հայհոյում են, այնտեղ մեզ հայհոյում են, ու մենք թույլ ենք տալի, լույսերը վառել ենք, տեսախցիկները միացրել ենք, մենք ենք միացրել, որ ինձ հայհոյեն. Ես ասում եմ, լավ, եթե իշխանությունը դանդաղ գնում է, եվրոպացիները հավաքվել են, ասում են, արագացրու, մենք սպասում ենք, այ դրա համար էին եկել այդ ներկայ, ասում էին, որ մենք ողջունում ենք, դուք ճանապարհի, ճիշտ ճանապարհի վրա եք, բայց դե եկեք, ասեք. Պարոն Աշակյան, դուք էս թեման բացեցիք եվրոինտեգրման, ավելի ճիշտ ստորագրավակի թեման, սկսելով անվտանգության խնդրից, անվտանգության, հիմա կողմնորոշվելը անվտանգություն ավելացնում է, թե չի ավելացնում, տրամաբանությունը այն է հարցի, որ քանի դեռ բալանսավորում ես, երկու կողմից էլ հասկանում եմ, որ բարդ է դա հավասարակշռելը, բայց արդյոք այդ պարագայում վտանգները ավելի քիչ չեն, քան երբ ընտրում ես այս կամ այն կողմին, մյուս կողմի համար ավելի ուժեղ թիրախ չես դառնում? Հիմա երկու կողմի համար ենք մենք թիրախ, մենք հիմա երկուսի համար ենք թիրախ, պայքարում են, չէ, ասեք, երկուսը մեզ առաջարկում են, երկուսի համար էլ մենք կասկածելի ենք, մենք կասկածելի ենք, նրանք ասում են, կողմնորոշվեք, եկել ենք բոլորով, այնտեղ էլ այսօր Մարիա Զախարովան մի բան էլ հայտարարեց, արդյունք այդ աղջիկը չգիտենք են, իրենց մոտ ընդունված է, ձևը չկա, արցախցիներին վերադարձի մասին, վերադարձի մասին, այսինքն ինչ դուք այնտեղ ապահովում եք մեր անվտանգությունը ու մենք չենք վերադառնում, հա, ասում եք հնարավորությունը կա, չեն օգտագործում, բայց չի ասում թե հնար, ինչու համար պետք եղավ նման հնարավորություն, այսինքն մենք պետք է ընտրենք, պարոն Կերակուսյան, մենք պետք է ընտրենք Մարիա Զախարովային ենք ընտրում, թե Անգելա Մերկելին, էլի վերադառնամ իմ հարցին, թե դա մեր անվտանգությունը ավելացնում է, թե պակասացնում է, որովհետև կոմպլիմենտարիզմը, հավասարակշռվածությունը, բալանսը, դրանք երկ կողմանի մեզ խոցելի են դարձում, որտեղ մենք երկուսի համար էլ կասկածելի յուրային ենք, մենք դասալիք ենք, ասեք, այդ անվտանգության համար մենք ասում ենք խաղաղության պայմանագիր ստորագրենք, Ադրբեջանը ասում է, որ ոչ, այս պայմանները, պահանջները եւ այլն, նույն արևմուտքը ասում է, թե մենք COP 29-ի հետ չենք կապում, դա մենք, մեզ որ մնար, լավ կլիներ, որ ամիսներ առաջ ստորագրված լիներ այդ պայմանագիրը, բայց պայմանագիրը ստորագրողները կողմերն են, պայմանագիրը ստորագրողները Հայաստանը եւ Ադրբեջանն են, այսինքն մենք ինչ անենք, որ չի ստորագրվի, ի՞նչ են ասում, ասում են, դուք գործընկեր եք իրար հետ, մեր գործընկերը չեք, այ ես դա եմ ասում, եթե մենք Եվրոմիության անդամ լինեինք, եթե մենք ՆԱՏՕ-ի անդամ լինեինք, նա չէին կարող, դուք կողմերդ որոշեք, ասել մենք որոշում ենք, նա հենց դա է, որ մենք յուրային չենք նրանց համար, ասում են, թե դուք այդ ձեր ո՞ր օրն այսօր, դուք այսօր այդ հավասարակշռության ո՞ր օրում եք գտնվում, դուք որոշեք, եթե դուք մեզ հետ եք, եթե դուք մեր շահերի ներկայացուցիչն եք, այդպես ասեմ, չասեմ դուք ձեր շահերին եք, բայց պետք է կողմնորոշվենք, ասում են կողմնորոշվեք, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը որոշում են ստորագրել խաղաղության պայմանագիրը, իսկ խաղաղությունն էլ իրենք են հաստատողը, թե մեծ հաշվով էլի մենք չեն, մենք ենք, մենք ու Ադրբեջանն ենք որոշում ու հաստատում խաղաղություն, թե տարածաշրջանում ազդեցություն ունեցող ուժերը, հզոր ուժերը, դրամաբանական շարունակեք, որոնք այսօր հակամարտության մեջ են, ահա, մի պահ ընդհատենք, շարունակենք փոքր դադարից հետո, կվերադառնանք Պարկյաններից. Հիշեցնեմ, սա ազատ զրույց է Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ, խաղաղության պայմանագիր և խաղաղության հաստատում, ովքեր են տերակատարները, արդյոք հնարավոր է հաստատել խաղաղությունը, եթե տերակատարները
ազդեցություն ունեցողները, հզորները հակամարտության մեջ են։ Այդ մենք պետք է կողմնորոշվենք հակամարտության կողմերից որի հետ ենք։ Այդ հա է կարևորը։ Եթե մենք որոշենք, որ այս կամ այն կողմի մեջ ենք, մյուս կողմը թույլ կտա խաղաղություն հաստատել։ Դա արդեն մեր գործը չի, մյուս կողմը ում կողմ, ում հետ որ մենք ենք, ճիշտ այնպես ես ուզում եմ ռեպլիկի կարգով ասեմ, տեսեք, մենք միայնակ ենք չկողմնորոշված, իսկ Ադրբեջանը միայնակ չի և կողմնորոշված է, նա ունի դաշնակիցներ, դաշնակիցները դա հայտարարում են, այսինքն մի ժողովուրդ երկու պետություն, ստրատեգիական դաշնակից, տեսեք, օրինակ Ռուսաստանը և Թուրքիան հայտարարում են, մահմեդական համերաշխությունը հայտարարում է, որ մենք ուրի այլ կերպ չենք էլ կարող լինել, ասենք Պակիստանը և Սաուդական Արաբիան ասում են այլ կերպ չի կարող լինել, մենք պետք է Ադրբեջանի հետ լինենք, Պակիստանը ում հետ է, այսինքն Ադրբեջանը ունի դաշնակիցներ, ասենք Բելոռուսը, թուրքալեզու ժողովուրդները հայտարարում են, ես ասում եմ նրանք, ովքեր որ հայտարարում են, օրինակ Ինդոնեզիան չի հայտարարել, չնայած նա չի ճանաչում մեզ, գիտեք, դրա համար եմ Ինդոնեզիան ասում, նրանք անբարյացկամ են մեր նկատմամբ, բայց չեն հայտարարել, որ միանում են, աջակցում են Ադրբեջանին, իսկ թուրքալեզուները, Ռուսաստանը, Բելոռուսը, Ղազախստանը, առանձին եմ հանում Ղազախստանին, Թուրքիան հայտարարել են, որ աջակցում են Ադրբեջանին, Հայաստանին ով է աջակցում, որպես դաշնակից, ում հետ ենք մենք, մենք դեռևս կողմնորոշված չենք։ Մեզ աջակցում են հարակական արևմուտքը, Իրանը։ Չէ, Իրանը ոնց, Իրանը այդպես չի, Իրանը ասում է մենք ինչ-որ դուք որոշեք, նույն բան է ասում, Իրանը եթե մենք Իրանի հետ ենք, մենք ոչ ոքի հետ ենք։ Սամանի փոփոխությունը կարմիր գիծ է։ Չէ, նա միավորված ազգերի կազմակերպության կանալ և իր կազմա, իր տարածքների մասը, արաբական հատված ունի և թուրքական հատված ունի Իրանը, նա իր դարդն է դա, իր լացն է լաց լինում, բոլոր ովքեր որ ասում են սահմաններն անձեռնը մխելի են, նրանք իրենց հոգս ունեն, Իսպանիան հոգս ունի, Բասկոնյան, չգիտեմ ինչ, հա, Բրիտանիա, իռլանդացիներն ու շոտլանդացիները, սահմաններն անձեռնը մխելի են, ոչ թե մեր շահերից ելնելով, այլ իրենց շահերից ելնելով, մենք չունենք դաշնակից, պարոն Կիրակոսյան, այդ դրա մասն է խոսքը, երբ ասում ենք մենք հավասարակշռված ենք, կոմպլիմենտար ենք, մենք ասում ենք մենք դաշնակից չունենք, դրա համար Ադրբեջանը ամեն օր տեսնում է, որ ինքը ունի դաշնակիցներ, կողմնակիցներ, ռեսուրսներ, իսկ Հայաստանը դեռ կողմնորոշված չի, դրա համար ասում եմ մի բան էլ պոկեմ, ամեն օր մի բան ավելացնում է, որովհետև տեսնում է, որ մենք կողմնորոշված չենք, մենք միայնակ ենք, մենք անպաշտպան ենք, ես որ ասեցի անվտանգության համակարգ, ես համաձայն եմ, ընտրեք որևէ համակարգ, ընտրեք որևէ համակարգ, մի խող, չեմ ուզում, եթերում ասեք, լավ, չեք ուզում մի ասեք, հա, ուղղակի հարկավոր է ազնիվ լինել, ասել մենք մերոնց հետ ենք, ովքեր են մերոնք, այսօր մերոնք են բռնապետությունները, բռնապետների դաշնակիցն ենք մենք, ուրեմն ասում ենք, մենք Հյուսիսային Կորեայի հետ ենք, մենք այդպիսին ենք, Հյուսիսային Կորեայի հետ, Ռուսաստանն է, դե միջնորդված ձևով, լավ, այսպես, հա, մենք պետք է հայտարարենք, որ մենք Կորեայի հետ ենք, միջուկային զենք ունենք, այդ պետք կլինի Հարավային Կորեան մոխիր կդարձնենք, եղբայրասպանություն է դա, բայց դա էլ չենք ասում, չէ, մենք ասում ենք, նայած որ օրն է, որ կողմից է քամին փչում, հենց որ ասում ենք, որ կողմից է քամին, Հյուսիսային Կորեայից է փչում, ուրեմն մենք Հյուսիսային Կորեայի հետ ենք, Ֆրանսիայից է փչում, Ֆրանսիայի հետ ենք, տեսնենք քամին որ կողմից կփչի, դե ես դրա համար ասում եմ, այ հիմա ընդդիմությունը պետք է առիթից օգտվեր, ասել, որ կողմնորոշվեք, դաշնակիցներ ունեցեք, ռեսուրս կուտակեք, պատրաստվեք պատերազմի, որպեսզի խաղաղություն լինի, 1000 տարի, 2000 տարի է դա ասում են, պատրաստվեք պատերազմի, որպեսզի խաղաղություն լինի, մենք չենք պատրաստվում պատերազմի, բայց ասում են թող լինի խաղաղություն, այդպես չի լինում, հա, եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի, եթե գնում ես պատերազմի, խոսիր խաղաղությունից, հիմա մենք դա չենք անում, պատկերացնում եք, մենք հայտարարում ենք, որ մենք դաշնակիցներ չունենք, մենք հայտարարում ենք, հակառակորդը դա լսում է։ Լավ, հիմա այդ պատերազմի հավանականության մասին, խոսենք ընդհանրապես հայ-ադրբեջանական գործընթացի մասին վերլուծություններում, հիմնականում մենք ժամանակը բաժանում ենք, մինչև և հետո, մինչև Միացյալ Նահանգների ընտրությունները և ընտրություններից հետո։
մինչև Բաքվում կայանալի COP29-ը եւ COP29-ից հետո։ Հիմա կարծես թե ակնհայտ է, որ մինչև COP29-ը որևէ թուղթ չի ստորագրվի։ Դժվար է դրանից բան հասկանալ, մեկ օր էլ ասես ստորագրում են։ Այդ բրնապետ է, չէ՞, եւ նայես որորն է, խաղամոլ է նա, խաղացել է, հաղթել է, թե կորցրել է, տրամադրությունը ոնց եղավ, կասի։ Բրնապետի հետ այդ տրամաբանությունը չի աշխատում։ Չգիտենք, ստորագրի թե չէ, չգիտենք։ Բայց դե հռետորաբանությունը ցույց է տալիս, որ օր-օրի ավելի կոշտացնում է, մենք ասում ենք խաղաղության պայմանագիր, իրենք ասում են դուք չեք ուզում, մի խոսքով հազար ու մի պատճառներ, պայմաններ եւ այլն եւ այլն։ Իսկ COP29-ը հնարավոր է, որ ինչ է ցույց տալիս ընդհանուր իրավիճակը, հնարավոր է, որ դառնա Ալիևի համար ոչ թե այսպես գովազդի PR-ի գործիք, ինչպես ուզում է ներկայացնել, հա, աշխարհին ներկայանա որպես դե տվել են այդ համաժողովի ինչի համար, կանաչների էկոլոգիա, չգիտեմ, տարածաշրջանի մարդասիրությունը, հումանիզմ է, այո, հնարավոր է, որ դա փորձանք դառնա։ Այսինքն միջազգային հանրության մոտ զգում եք տպավորություն, որ առարկայական են դառնում հարցերը, թե ինչու արդյոք նպատակահարմար է այս համաժողովը նվիրաբերել Ադրբեջանի նման երկրին, իր այս քաղաքական համակարգով անազատ, մարդու իրավունքների ոտնահարումով, հազար ու մի բաներով։ Արևմուտքը ունի իր գայթակղության մշակույթը, նրանք եւ մտրակ ունեն եւ քաղցրաբլիթ։ Այսինքն սա իրենց կողմից քաղցրաբլիթ է, այսինքն գայթակղում են, խարխլում են այդ բռնապետությունը, ցույց են տալու, որ դուք էլ կարող եք լավը լինել, այսինքն սավուղին դարձնում են։ Բայց վերջին հայտարարությունները հակառակի մասին են, ճիշտ է, բլիթը տվել են, ասել են դուք էլ լավը կարող եք լինել, բայց նայում են մարդու իրավունքների վիճակ, ընտրությունների անազատություն, հազար ու մի բան, եւ մտածում են ագրեսիան ազգային փոքրամասնության դեմ, նրանք չեն մոռացել Ղարաբաղը, Նագորնե Ղարաբաղը, այսպես բացահայտ կամ տողատակերում հույս ունեին, որ սա լավ առիթ կդառնա հայ-ադրբեջանական փաստաթղթի ստորագրման, դա տեղի չունի։ Այսինքն Ալիևի այդ նկարտումները այդքան փող հավաքել կանաչ էներգետիկայի համար, ներկայանալ որպես տարածաշրջանի լիդեր ունեցող երկրի ղեկավար եւ այլն եւ այլն, կարծես թե փլուզվում է այդ ամեն ինչը։ Չէ, կփլուզվի, եթե տեղի չունենա այդ հանդիպումը։ Իսկ եթե տեղի ունենա, բայց ոչ այն մակարդակով, ինչով ակնկալվում էր։ Հիմա արդեն այդ ներկայացվածությունն էլ չէ շատ կարևոր է, թե որ երկրները ինչ մակարդակով են ներկայանում։ Հիմա գիտենք, որ Միացյալ Նահանգները առաջին դեմքով չէ, Ֆրանսիան առաջին դեմքով չէ, Մեծ Բրիտանիան առաջին դեմքով չէ, Ռուսաստանն էլ էլ մի ուրիշ տարդ է։ Այսինքն Կիևը հայտարարում է, որ կոչ է անում միջազգային հանրությանը, որ եթե Ռուսաստանի դաշնային նախագահը տեղը, ուրեմն ոչ մեկը մի գնացեք, մի մասնակցեք, Ռուսաստանն էլ հայտարարում է, որ դիտարկում են նախագահի մասնակցությունը։ Հա, կարևոր Կիևի եւ Ռուսաստանի մասին խոսեցինք, տեսեք ինչ խնդիր կա, անընդհատ պրոֆիլակտիկա է գնում այդ կանխարգելման քաղաքականությունը, Ադրբեջանին հնարավորություն են տալիս դադարեցնել հալածանքները, ճանաչել մարդու իրավունքները, դառնալ քաղաքակիրթ, այդ հնարավորության դռները դռնակը կալիպկան բաց են թողնում, դա դրա խորհրդանշանն է։ Ճիշտ այնպես, ինչպես օրինակ Ուկրաինային արգելում են հերահար զենքերով խոցել Ռուսաստանի խորքային զինվորական օբյեկտները, թույլ են տալիս եւ հնարավորություն են տալիս Ռուսաստանին խաղաղության ձևը գտնելու, այսինքն պատվավոր խաղաղության մասին է խոսքը, պարզերես լինելու։ Դա նրանք անդադ դա են անում, որ ասում են, տեսեք, զենք տալիս ենք, բայց ոչ այն չափով, որպիսի որ Ռուսաստանը չպարտվի, խայտառակ չլինի, բայց ասում են կամած կամած այդ կարմիր գծերը, կարմիր գծեր են գծել իրենք, փուլ առ փուլ կարմիր գծերը ջնջում են, այսինքն Ռուսաստանին համ ճնշում են, համ էլ ասում են, տես չթույլ չենք տալիս, այս զենքերով չի կարող խոցել, բավարար քանակությամբ սպառազինություն չենք տալիս։ Ճիշտ նույն ձևով Ալիևին նրանք գայթակղում են եւ պատժում են, մի ձեռքով պատժում են, մի ձեռքով շոյում են։ Հիմա այս Ալիևը ինչ է անելու նման դեպքերում, ատամ ցույց տա, թե ենթարկվի։ Ես Ալիևին, եթե ինձ խորհրդական ընդունի ու լավ վճարի, ես խորհուրդ կտայի փուլ առ փուլ ընդունել Եվրոմիության արևմուտքի, ընդհանուր արևմուտքի
պայմանները փուլ առ փուլ։ Բայց հիմա ատամ է ցույց տալիս։ Դե ուրեմն խալի անում։ Եվրամիության մասին խոսում էինք, ընդհանրության մասին խոսում էինք, ընդհանրապես անվտանգության համատեքստում, որ խոսում ենք, դեռ նշում ենք անպայման Հայաստանում Եվրամիության դիտորդական քաղաքացիական առաքելության ներկայությունը, ալիև ասում է, չէ, պիտի դուրս գան։ Ում հետաքրքիր, դե Աստված մեզ նվեր է տվել, բայց մենք չենք օգի, այս դրամը եմ ասում, էլի, կողմնորոշվեք, անցեք արևմուտք, որտեղ նա սխալվում է, մեր հակառակորդը լավ չի խաղում այդ խաղը, իր դերը լավ չի կատարում, պետք չէր արտաքսել հայերին Արցախից, դա կոպիտ սխալ էր, քթից գալու է, քթից կգա դա, այսինքն մեկը չկա, ինձ սխալներ է անում, դա էլ ում, Ֆրանսիայի հետ, հիմա էլ շպիոնն են բռնել, գիտեք, չէ, Ֆրանսիայի դեմ ես կռվում, միջուկային Ֆրանսիա պետության դեմ, դու ձեռնոց ես նետում, դու ով ես, դե տեսնում եք ինչքան լավ հակառակորդ է խաղալ, չգիտի, պատկասում եք շախմատ է խաղում, չգիտի, դա շախմատիշ չի, հարկավոր է հաղթել, նա սխալ է անում, չի կարելի Եվրոմիությունը, պետք է ինքը ապացուցի, որ ինքը ագրեսոր չի, ընդհակառակը ինքը պետք է հրավիրի. Մենք ասում ենք սխալ է անում, բայց ինքը մենք չենք օգտվում այդ սխալից, ես դրանում եմ մեր ոնց մեղադրում. Սխալները անընդհատ և շարունակաբար ներվում են, ձեր ասած արևմուտքի կողմից, որովհետև արևմուտքը մի հրավիրեք արևմուտքին, մի հրավիրեք արևմուտքը իր դրոշը բարձրացրել է, ասում է, ու դարպասները փակել է, մի փոքր մեկ-մեկ բացում է, ասում է, ներս եկեք, տեխնոլոգիա կտամ, փող կտամ եւ այլն, դա նրանք իրենց հոգսերն ունեն, իրենց ծերացումը ունեն, իրենք լուրջ հոգսեր ունեն, նաեւ փոխկապակցությունը ունեն Ադրբեջանի հետ։ Չէ, նավթահանեք Սաուդական Արաբիան, մի հոր կբացի Ադրբեջանի բոլոր քանակությունը կփակի, նրանք, ես ասում եմ, Ադրբեջանի ներքաշում են խաղի մեջ, ուզում են քաղաքակրթել, նրանց մոտ կոչվում է դա ներգրավվածություն, ներգրավել է Կլաուս Շվաբի ներգրավվածություն, մասնակցությունը, այո, դեմ դարձի մեր նման, մեզ այդ խաղը, այ ֆուտբոլի համաշխարհային կազմակերպություն, պատկերացնում եք շախմատի համաշխարհային կազմակերպություն, գիմնաստիկա, իրենց աղջիկները տկլոր պարում են, մահմեդական երկիր է, իրենք հպարտանում են, ասում տեսեք մեր մոտ տկլոր աղջիկները պարում, տկլոր չէ, լողազգեստով, այդպես ասենք, ուրիշ մահմեդական երկրներում դա չի կարելի, ինչ որ բաներ կա, որ Ադրբեջանը աշխարհիկ երկիր է, համեմատ Իրանի դեմ սպառնալիք է, այդ Թավրիզը կգրավեն, ադրբեջանական պետություն կա, այսինքն Ադրբեջանը խաղացող է եւ լուրջ խաղացող է, բայց լավ ղեկավարություն չունի, հանցագործ ղեկավարություն է, այ մենք հանցագործության վրա բռնել ենք, Գալստանյանը մեզ է մեղադրում, նա զավթել է Ադրբեջանն, ասում է, դուք հանձնեցիք, այդ բաց չգիտի, այդ որ ասում է, ասում են ինքը եղել է այն կողմերում, չգիտեմ, բայց այնտեղ գեներալներ կան, որ իսկապես կռվել են, բադրանք չեն ասում, այտենց բաներ մի ասա, մենք չենք հանձնել, հանձնողն է հանձնել, զավթել են, դե տեսեք, Ադրբեջանը թույլ է տալիս սխալներ, մերոնք այդ սխալներից չեն օգտվում։ Մեկ հարցելու ավարտենք, COP29-ից հետո ինչ կանխատեսումներ ունեք Ադրբեջանի հետ, հայ-ադրբեջանական գործընթաց, ագրեսիայի հավանականության մեծացում։ Ուրեմն խելագարության կանխավարկածը հանենք բռնապետի, եթե դա հանում ենք, ես կարծում եմ, որ ճնշումը Ադրբեջանի վրա կմեծանա, այսինքն մեր դերը չափազանց կարևոր է, ոչ միայն որպես մշակութային գործընկեր, մեղմ եմ ասում, չէ, որպես քրիստոնեական պետություն, որպես ժողովրդավարական պետություն, արժեքային համբարձ, Գրիգոր Նարեկացի, Ներսես Շնորհալի, Կոմիտաս, շարունակեմ, որպես ոչ միայն այդպիսին, այլ Հայաստանը, այդ խաչմերուկ, որ ասում են, որպես չխորտակվող ավիակիր, չափազանց կարևոր է աշխարհի համար, Իրանի և Թուրքիայի թիկունքում, դրա համար մեր շահերը հիմա համընկնում են արևմուտքի շահերի հետ, նրանք ուզում են, որպեսզի Հայաստանը լինի կենսունակ և զարգացող, դրա համար Ադրբեջանին թույլ չեն տա, որ նա շատ առաջ գա։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա Ազատ զրույցներ Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի Գերագույն Խորհրդի նախկին պատգամավոր, քաղաքական գործիչ Ազատ Արշակյանի հետ, կհանդիպենք։